Dear friends and guests, it's my pleasure to see you all here, and thanks for your presence and participation. I would like to especially to thank the organizer of this meeting, the Armenian American Medical Society and its leadership, as well as our dear friend, Dr. Shams Shaharjanian, who tirelessly worked during this month to make this event a reality. This evening has a special mission, to help children with cancer in Armenia. Today, we are united with one goal, to secure healthy, peaceful, and happy childhood for our kids in Armenia. Շատ ուրախ եմ ձեզ հետ հանդիպելու, շատ կարևոր դեմքեր եմ տեսնում մեր հայկական համայնքը ներկայացնող, քաղաքապետարանի սկսած, Սերժին եմ տեսնում, շատ ճանաչված բժիշկներ, կարևոր մարդիկ մեր հայ համայնքը ներկայացնող, ուրախ եմ ստեղ գտնվելու, առիթն էլ շատ կարևոր, ասույթն էլ իմացա գնալու է Սիրիով Սումայլս կազմակերպության նպատակներին, երեխաների ուժելու, օգնելու, ոտրի կանգնելու ծրագրին. Ուրախ եմ շատ գտնվելու եւս մեկ անգամ Armenian American Medical Society առիթին, հաճելի է։ Ինչպես եք? Շատ լավ, շատ շնորհակալ եմ բոլորից, Ռուբինայից նույնպես, որ գտնվում ենք այսօր այստեղ մեր հայ բժիշկների գալային, եւ պետք է բոլորս լավ ժամանակ ունենանք եւ լավ օգնած լինենք Հայաստանին եւ հայ բժշկությանը։ Երկար տարիներ գոյություն ունի այս կազմակերպությունը, բժիշկների միությունը, եւ գիտեմ դուք երկար տարիներ աշխատում եք համայնքում եւ օգնում մեր հայերին եւ նամանավանդ գլենել քաղաքում։ Աշխատում ենք օգնել, այո, շատ երկար տարիներ այս կազմակերպությունը, որ գոյություն ունի այս նահանգում, եւ հպարտ եմ ասելու, որ բոլոր հայ բժիշկները աշխատում են հնարավորի չափ օգտակար լինեն բժշկական կարիքներին եւ այստեղ եւ Հայաստան։ Այսօր եւս մենք հանդիպեցինք Վարդան Կարապետյան, որը ներկայացում է մեր գեղեցիկ քաղաքը, Գլենդել քաղաքը, Գլենդել քաղաքի քաղաքապետարանի խորհրդի անդամ։ Բարի երեկո։ Բարի երեկո, բարի երեկո։ Շատ շնորհակալ եմ, շատ լավ։ Ուրախ եմ նաև տեսնում եմ այստեղ դուք քաջալերում եք նաև մեր հայ բժիշկներին եւ մասնակցությունը ձեր այստեղ կարծում եմ շատ կարեւոր է։ Այո, գիտեք, մենք ամեն տարի մասնակցում ենք, որտեղ ինքնին է բժիշկի հատամնաբույժ է եւ անդամ է այս կազմակերպության, եւ մանավանդ այս տարի շատ յուրահատուկ առիթ է, որ մեր առաջին տիկին Հայաստանի Հանրապետության First Lady, ինչպես ասած, այստեղ է, որ մեզ համար շատ հպարտություն է, մենք ուրախ ենք եւ հպարտ ենք, որ այստեղ են, եւ մի քանի միջոցառում է կազմակերպվել, որ ուրախ եմ, որ վաղվա միջոցառումը, որ Կիրակի է լինելու, Գլենդելում է լինելու, Գլենդել Հիլթոնը հիպատոսարանի միջոցով է այդ միջոցառումը կազմակերպել, եւ շատ ուրախ եմ, որ Գլենդելում է, որտեղ գիտեք, ես միշտ ասում եմ, որ Գլենդելը սփյուռքահայության մայրաքաղաքն է, so մենք ուզում եմ բարի գալուս մաղթեմ եւ շնորհակալ եմ, որ ներկայացել են, եւ մենք մեր ներկայությամբ հարգում ենք մեր երկրի, մեր վարչապետի տիկինին, Աննա Հակոբյանին։ Իհարկե, եւ գիտեք, շատ կարեւոր է, իսկ մեր բժիշկները կազմակերպությունը ստեղծել են եւ այսօր նշում են 34 տարին, երկար տարիներ է։ Այո, եւ գիտեք, այսպեսի կազմակերպությունները հեշտ չի վարելը, որտեղ մեծ աշխատանքը կամավոր է լինում, չեմ կարծում, որ որևէ մի անձ վճարվում է, եւ իրանք մեծ աշխատանքներ են տանում նաեւ Հայաստանում, եւ ունեն, կարծեմ, dental բասեր, որ գնում են տարբեր գյուղերում եւ բուժում են ժողովրդին եւ օգնում են, մեծ աշխատանք են տանում, եւ ես իսկապես շնորհակալ եմ իրենց այս commitment-ի ձեւ ասած, որ իրանք այսքան կապված են մեր երկրին, մեր հայրենիքին, որտեղ իրենց միջոցով մեր երեխաներն էլ նաեւ այդ կապը ամուր կպահեն եւ կապ կունենան մեր հայրենիքին, որ ոչ թե միայն լինեն հայասեր,
նաև լինեն հայրն ասել, որտեղ դա շատ կարևոր է։ Ուրախ եմ այսօր տեսնում եմ մեր քաղաքապետին։ Առաջի հերթին congratulation։ Շնորհավորում եմ։ Ուրախ ենք, որ ունենք քաղաքապետ, սա արդեն երրորդ անգամ։ Չորրորդ անգամ։ Շնորհավորում եմ։ Հաշվենք։ Չի հաշվենք, չորրորդ անգամն է, շատ բարդ եմ, որ իմ բարեկամներ Վարդանը, Վրեժը, Պոլան, ինձ մոցա մեկը, Վարդա, Պոլա, Վրեժ, հա, և ես ընդրեցին ինձի, մեկ դարի ժամ գետ է մեյրը, սո ադգար ժամանակի մեջ իմ բոլոր պրոգրամները, ծիրակիրները պետք է անցնեմ շուտով, բայց ուրախ եմ գտնելը շատ լավ քաղաք է, գրնամ ասել, որ ամենալավ քաղաքն է բոլոր հարավ Կալիֆոռնիայի, թերևս բոլոր նահանգի, սո շատ ուրախ եմ, որ շատ լավ հզոր հայ համայնք ունիմ, նամանես, որ թուն մեծ ռոլ ունի սադոր մեջը, որ մեզի ամեն ինչ, you keep us honest. Դոկտոր Արմինե Սարգսյան, ստամոք ստաղիքային հիվանդությունների մասնակետ, դոկտոր ջան, շատ ուրախ եմ տեսնում եմ այս երեկոյան, ինչպես եք? Շատ շնորհակալ եմ, որ այստեղ եմ գտնվում և մասնակցում եմ այս հիանալի միջոցառմանը և իմ աջակցությունը պետք է ցուցաբերեմ այս միջոցառմանը ավելի օգնելու համար և սպորտ անելու համար։ Իհարկե դա շատ մեծ քայլ է այս մեր ամբողջ բնակության կողմից, որ մենք պետք է օգտակար լինենք նրանց, որովհետև երեխաները իսկապես ունեն օգնության կարիք և միայն մենք կարող ենք աջակցել նրանց եւ ֆինանսապես եւ մեր աշխատանքով, որպեսզի նրանց առողջական վիճակը բարելավի եւ վերականգնվի եւ կարողանան վերադառնալ իրենց առօրյա կյանքին եւ ուրախ ձեւով երկար տարիներ ապրեն։ Հայ-ամերիկյան բժշկական միությունը յուրաքանչյուր տարի հանդես է գալի բազմազան ձեռնարկներով, որոնք ուղղված են բժշկական ծառայությունների բարելավմանը, թե այստեղ Լոս Անջելեսում, ու թե Հայաստանում ու անգամ Լեռնային Ղարաբաղում։ Միության անդամները վստահ են, ձեռնարկները շարունակական են լինելու և մշտապես ուղված առողջ հասարակության կառուցմանը։